Վրաստանից ներգրվող էլեկտրոէներգիան 16 դրամով, դա ինչ է։ Մենք Վրաստանից ներգրվող էլեկտրոէներգիա 16 դրամով չենք ստանում։ Ընդհանրապես Վրաստանից ներգրվող Երևանի ջեկի մասը եմ ասում, իսկ վերջի մի քանի տարվա ընթացքում միայն Երևանի ջեկն է Վրաստանից ներգրում էլեկտրոէներգիա, այնտեղ փող չկա։ Այնտեղ պայմանագրի մեջ փող հասկացություն չկա։ Մենք Վրաստանից ներգրվող էլեկտրոէներգիան տրանզիտ պայմաններով հաղորդում ենք Իրան, և տարվա կտրվածքով կարող է ստացվի այդպես, որ այդ էլեկտրոէներգիայի համապատասխան քանակ Իրանից հետ ստանանք անհրաժեշտության դեպքում, վթարային դեպքում, այստեղ փող չկա, ուղի գաղափար չկա։ Կամ դա ես կարողանամ փոխարինել իրանական գազով։ Հայտնի մեկ է փող չկա այնտեղ 16 դրամ, 24, ինչ կա, ինչ ասեք կարելի է հնչեցնել, բայց իրականում փող չկա այնտեղ։ Չեք կարծում, որ Վրաստանից գազ էլեկտրոէներգիա ներկրելու դեպքում ավելի ցածր ինքնարժեք ի վերջո կապահովեր և բնակչությանը սպառողին ավելի էժան էլեկտրոէներգիա կմատակարարեն, քան սեփական արտադրանքը։ Վրաստանը ինքը էլեկտրոէներգիայի դեֆիցիտ ունի։ Իմ տեղեկություններով ու մեր վրացական պարտներների հետ հանդիպումների ժամանակ, երբ որ քննարկում ենք այդ հարցը, մենք տեղակենք, որ իրենք փորձում են կառուցել մեր շոգեգազային ցիկլով էներգաբլոկի պես նոր էներգաբլոկ։ Արդեն մինիմում 3 տարի զբաղվում են այդ հարցերով, առաջխաղացումը բավականին դանդաղ է, բայց իմ կարծիքով կլինի, Վրաստանը ինքը ունի էլեկտրոէներգիայի որոշակի դեֆիցիտ։ Իսկ ինչն է պատճառը, որ Իրանը Վրաստանից լրացուցիչ էներգիա է գնում և ոչ Հայաստանից է այդ էներգիան, այլ Վրաստանից էլեկտրոէներգիա չի գնում, և աստվածանի նման իրավիճակ ստեղծվեց։ Դուք ասացիք տրանզիտային մենք տրանզիտ Երևանի ջեկ ՓԲ-ի պայմանագրային համապատասխան։ Դրանից արտահանողը մենք ենք։ Բայց փաստացի դա վրացական էլեկտրոէներգիա, հա, ինչի վրացականը։ Ընդհանրացում են գերուաճի, չէ՞։ Չէ, բայց եթե Հայաստանը ավելցուկուն, ինչի՞ է ներկրում Վրաստանից, որ արտահանի իրան։ Ինչի՞ սեփականը չի։ Որտեղ բավականին, ոնց ասեմ, շահավետ պայմաններով այն փոխարինումը, որտեղ եթե հարկ լինի վրացական կողմին վճարել, ապա դրա մեջ մենք ունենանք մոտ 1.5 մոտ կոպիտ, 1.5 կիլովաճանի օգուտ, ապուր օգուտ, որը հիմա էլ ուղվում էր գործող սակավենների մեղմացումներին։ Կա ընդհանրապես գազի պայմանագրել է, դրանք կախնի են։ Մեր դա այդպես ամբողջ աշխարհում այդպես կոնֆիդենցիալության արդյունք ստեղ։ Եվ հեռուստատեսությամբ, իսկ իրանական կողմը բավականին մանրամասն է հետևում, նույնիսկ մեր հեռուստատեսությանը ավելորդ տվյալների հրապարակումը կարող է խանգարի այս թեման։ Դա պարտադիր կատարման ենթակա է, որտեղ արտադրողների պահանջն է դա։ Սովորաբար էներգետիկայում և սովետական և արտասահմանյան եվրոպական այլ երկրների գոյություն ունի այսպիսի գաղափար, որ արտադրողի պահանջները կատարման ենթակա են և քննարկման առարկա չեն, որտեղ արտադրողը երաշխիքներ է տալիս իր արտադրած սարքավորման հուսալի աշխատանքի համար։ Հա, չէ, դա հասկանալի է, վարկային միջոցներ։ Հիմա ինչ վերաբերվում է ժամկետներին, ես ասեմ, որ դա պետք է կազմի 36,000 պայմանական ժամ։ Դա տրանսեվրոպական Alstom ընկերության ստանդարտներն են ու պահանջներն են։ Մենք աշխատել ենք արդեն 39,000 պայմանական ժամ, դա մոտ 4-4-4-2 տասնորդական տարի։ Հիմա ինչ վերաբերվում է վարկային միջոցներին, նորմալ ֆինանսական սխեմա է, երբ որ ներգրավվում է Հայաստանի բանկերի, ընդ որում ոչ միայն Հայաստանի, այլ նաև գերմանական մի բանկի, Հայաստանի բանկի համագործակցության արդյունքով վարկային միջոցներ։ Կնշեք բանկերի անունը, եթե կարող։ Չեմ կարող, որտեղ ես դրա իրավունքը չունեմ։ Նորմալ տնտեսական ու ֆինանսական սխեմայը մենք հակ բաժնետիրական ընկերություն ենք շահույթ հետապնդում, չնայած ծակագնում շահույթները դրված է 0%, իդեմ նկատել եք դե չէ։ Եվ մենք ներգրավել ենք այդ վարկային միջոցները, տոկոսադրույքի վերաբերյալ մի փոքր ավելի
մի քանի տոկոս ավելի մեղ, քան թե Հայաստանում գործող կոմերցիոն վարկային միջոցներն են։ Ես ներկայումս այդ կապիտալներով։ Չէ, դուք համակարգաստեղծ ընկերություն եք նաև հանդիսանում և քանի որ նաև այդ տոկոսները միևնույն է, իրենք որոշ չափով X գումար են կազմում ու ներառվելու են նաև սակագնի մեջ, դուք որպես պետական ընկերություն 100% ունես, դիմեք կառավարությանը, հատկապես կառավարությունը ունի պետական բյուջեն գումարներ, այդ 10 միլիարդ դոլարիս է։ Հա, լիքը մարդի կարծա, դարձես, այդ տոկոսները պետությանը տայիք, սա դուք գող կնեք, պետությունը գող։ Մենք շատ գեղեցիկ, իդեալական սխեմաներ, առաջարկներ անել, ես ընդամենը ուզում եմ ասել, որ մենք կոմերցիոն կազմակերպություն ենք, ՀԱԿ բաժնի տիրական ընկերություն ենք, մենք աշխատել ենք բոլոր ուղություններով և ընտրել ենք նորմալ սխեմա, իրականում նորմալ վարկային տոկոսներ։ Իրականացում ենք այդ կապիտալ նորոգումը։ Ինչ կան են այդ գումարները լինելու, երբ հասկսվելու կապիտալը։ Մոտավորապես 10 միլիարդ դրամ։ Սկսվել են։ Որի ավարտում ենք արդեն։ Ես ունեմ էներգետիկայի նախարարի հստակցությունը հնարավորինս արագացնելու ժամկետագրի դիմաց այդ պրոցեսը, որտեղ այդ էներգաբլոկին ամենօրյա շուտ մուտքը համակարգ, դա հասկայական նոգուտ կբերի Հանրապետությանը և էներգա համակարգի համակարգի։ Իսկ այդ ընթացքում իրանական գազը ուր ուղղվել։ 5-րդ էներգաբլոկ, հա՞։ Չէ, 5-րդ էներգաբլոկը ներկայումս կանգնած է։ Իրանական գազը մենք կուտակում ենք 100 գազարդի հստակային Հայաստաններում։ Բավականին մեծ էֆեկտիվություն կունենար նոր 3-րդ էներգաբլոկի կառուցումը։ Պետք է ասեմ, որ ճապոնական կողմը պատրաստ է կապուկ վարկ տրամադրելու։ Նախնական այդ հայտարարությունները և բանակցությունների արդյունքները կան։ Հիմա քննարկում այդ հարցը, տեսնենք, ես հույս ունեմ, որ մենք երկրորդ էներգաբլոկը կունենանք։ Ինչքան գումար են դրժիշտ այդ գումարը։ Այսպես է, 450 միլիոն դոլարի տրամադրման պայմաններում 400-450 մեգավատ հզորությամբ էներգաբլոկ։ Հիմա պաստորեն նորից էլեկտրաէներգիայի թանկացման խնդիրը մի քանի ամիսը մեկ պաստորեն առաջանում է։ Չեմ կարծում մի քանի ամիսը մեկ, որտեղ ժամկետներ կա գրված, եթե չեմ սխալվում, որտեղ եկող տարվա ապրիլ այդպես էլ գրված։ Բայց դրդա չի նշանակում, որ եկող տարվա ապրիլին նորից թանկացում կլինի։ Էներգետիկան ու էլեկտրականները բավականին բարձ սարքավորումներ, վթարային անջատումներ, սարքավորումների փչացումներ ոչ ոք չի կարող երաշխավորել, որ չի լինի։ Կարող են տենց է, իսկ մեկ սարքավորումներ, եթե ու նաև ատոմայինի սարքավորումներ, բավականին սեղմված են, իրականում ունեն սոցիալական ուղղություն։ Ես հասկանում եմ ժողովրդի վիճակը, հասկանում եմ աղքատությունը, բայց էլեկտրակայանը, մետաղը, որ աշխատում է կրակի մեջ, ռադիացիայի մեջ, ինքը չի հարցնում Հայաստանում այժմ ուտեն աղքատությունը։